Հաշվապահական հաշվառման հիմունքներով աշխատելով նախորդ հոլովակում ծանոթացանք ֆինանսական արդյունքների մասին հաշվետվությանը։ Մեր օրինակի միջոցով ներկայացրեցինք երկրորդ ամսվա ֆինանսական արդյունքների մասին հաշվետվությունը։ Ծանոթացանք նաև հաշվեկշիռների հետ՝ առաջին ամսվա վերջի և երկրորդ ամսվա վերջի հետ։ Այնուամենայնիվ այստեղ մի խնդիր ունեցանք։ Դրամարկղում առաջին ամսվա վերջում ունեինք $100։ Երկրորդ ամսվա ընթացքում մենք ունեցել էինք $200։ Դրամաբանությունը հուշում էր, որ 100 գումարած 200 պետք է ունենայինք $300 դրամարկղում։ Սակայն երկրորդ ամսվա վերջում դրամարկղում մենք ունեցանք -$100։ Այս խնդիրը պարզելու համար այս անգամ կծանոթանանք դրամական հոսքերին։ Ահա։ Այսպիսով դրամական հոսքեր։ Ահա, դրամական հոսքերում առաջին կետը գրելու ենք մեր նախնական գումարը, այս նախնական $100-ը, այսպես, նախնական գումար, $100. Սա այն գումարն է, որով սկսել ենք երկրորդ ամիսը։ Դրանից հետո ավելացնելու ենք զուտ եկամուտը։ Մեր դեպքում զուտ եկամուտը կազմում է այս $200-ը, հետևաբար զուտ եկամուտ $200. Որպեսզի հասկանանք, թե հաջորդը ինչ ենք գրելու, պետք է համեմատենք երկու հաշվեկշիռները։ Առաջինը դրամարկղն էր, դրա հետ գործ չունենք, մյուսը նայում ենք դեբիտուրական պարկը, այստեղ 0 է, իսկ մյուս տեղում 400, ահա փոփոխությունը։ Այս դեբիտուրական պարկը նշանակում է, որ ինչ-որ մեկը մեր հանդեպ ֆինանսական պարտավորություն ունի։ Կոպիտ ասած մեզ գումար է պարկ, և այդ գումարը $400 է։ Մենք ընդունել ենք այդ հանգամանքը, որպիսի մեր ծառայությունների դիմաց վճարեն հաջորդ ամսում, համարելով, որ մի գուցե եթե չհամաձայնվեինք, կկորցնեինք հաճախորդին։ Մի գուցե նա չէր կարող այդ պահին վճարել գումարը, հետևաբար թողեցինք հաջորդ ամսվան։ Այսպիսով գրում ենք դեպիտուրական պարտք մինուս $400։ Ինչու մինուս 400, քանի որ այս գումարը փաստացի չկա, նա չի ավելացել, դրա համար հենց մինուսով էլ գրելու ենք։ Սրանից հետո շարունակում ենք, և եթե համեմատենք այս երկուսը, այս սրանք, մենք ունենալու ենք գործառնական գործունեությունից դրամական հոսքեր, սա շատ կարևոր բան է, այսպես, գործառնական գործունեությունից դրամական հոսքեր, որը մեր դեպքում կազմում է մինուս 200, մինուս 400, $200, կստացվի մինուս $200. Սրանից հետո հաշվելու ենք մեր վերջնական մնացորդը, քանի որ այս երկուսի հետ աշխատեցինք, որպիսի հասկանանք, որն է մեր վերջնական մնացորդը, այստեղ գրենք վերջնական մնացորդ, վերջնական մնացորդը կլինի մինուս 200-ի և $100-ի տարբերությունը, նախնական ունեինք $100 դրամարկղում, և գործառնական գործունեությունից դրամական հոսքերը ստացվել էր մինուս 200, նրանց համեմատությունը կստանանք մինուս $100, ահա սա հենց այս $100-ն է։ Այսպիսով ծանոթացանք դրամական հոսքերին, որը մեզ հնարավորություն տվեց հասկանալ, թե որն էր պատճառը, որ դրամարկղում $100-ը փոխվել էր, դարձել էր երկրորդ ամսվա վերջում մինուս $100.